Վարդան ջան, էս ինչ դժբախտություն եկավ մեր ընտանիքի դեմը չոքավ։ Էդ երեխեն ախր եկա աղջիկա դառը չենք կարում պսակենք, սենց է բան կլինի։ Ճիշտ ես ասում։ Պետք ա շուտ պսակել, թե չէ մեր աղջիկը գնալով նմանվում ա Սիլվեստր Ստալոնեին։ Գոնե ինչ որ կինոներից երեխին առաջարկ կլներ նկարեին։ Էլ նման, բայց մենակ ուժս կինոներից, աղջիկ։ Այ տղա Վարդան, կարող է ինք քո ընկերոջ Սերոբի տղուն ուզենք մեր աղջկան պսակենք իրար հետ։ Գժվար աղջի, էն իմ մոտիկ ընկերն ա, ես իրան տենց վատություն չեմ անի։ Սուսանկա, Սուսան ջան, բալ ես մի բաժակ ջուր բեր։ Վախ, եղ, դիտը։ Ցեղդ կտրվի։ Սուսան, բալ ես, երեկ դու աղի բլիթ կերար, ճիշտ ա։ Հա, հա։ Հետո, Երազի տղա մղա, տեսար։ Հա, մամ, տեսա։ Հետո, Մի հատ տղա էր ձեռը մի բաժակ ջուր։ Հա, հետո։ Հետո։ Հետո էդի մոտիկացավ ինձ, ինձ տեսավ, վախեցավ, ջուրը խմեց, փախավ էշի տղեն։ Արա, էս ով ա, արա, էս ինչ գեշ ա։ Արա, էս вообще ինձ նման չի աղջի, էս իմ աղջիկն ա։ Արա, էս ինձնից չի։ Դու ինձ կարող ես դավաճանել էս սկամեյկի հետ։ Վայ, թե սազեց Վարդան։ Կամ վենտիլատորի։ Էս ինչ արա։ Ամոթ քեզ, հա։ Էհ։ Արի մոտիկ բան Սա վրես դուս։ Արի։ Ինչ ա։ Կարող ա մի հատ մեշոկ քաշենք գլխին, տանենք կորցնենք հեռու, հեռու անտառում բազմություն տա։ Ցնդար։ Էսի հոտով կքտնի կգա։ Մամ, պապ։ Մամ, պապ, ես էլ եմ ուզում ամուսնանալ։ Ես էլ եմ ուզում ավտոյի մեջ ձեռս տղու ձեռին նկալ։ Ես էլ եմ ուզում մարդս հարբած գա տուն, զալի մեջտեղը հետ տա։ Ես էլ եմ ուզում ինձ կին զգամ։ Ես էլ եմ ուզում 100 պատճառ, թե ինչի են ինձ սիրում։ Այ աղջիկ ջան, դու հələ երկու պատճառ կթի մեզ այսպես բզող։ Հաստատ։ Լսի, այսօր տուն առնող ա գալու։ Մեր տուն ուզում ա առնի։ Ջահել տղա էր։ Ամեն ինչ կանեմ, որ իրար ուզեք, իրար հետ ամուսնանաք։ Քեզ խելոք կպահես։ Ոխ։ Վախ։ Զետ, արի մի հատ քեզի պոչեմ։ Չէ, չէ, չէ։ Չես մարդու վրա դուս ա տալիս, մի պաչի։ Պապա, պապ, բայց էդ իսկ կհավանի։ Արա, էս ով ա էս, աղջի։ Արա, սաղ շենքում տարրական կա, բացի մեր տնից։ Սրանք տանը փախնում է տանը։ Ոսի տվատա դիմաց։ Դապ, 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 դապ։ Ոնց որ դուռն ա։ Դապ, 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 դապ։ Տուն ուզողն ա եկել։ Սուսան, փախի մտի բունդ հանգարց քեզ չտենա։ Արա գցու։